not part of us, Reverend Jones. Սահակյանի 140-ամյակին երևի ես ի պաշտոն եմ նաև մի քանի մասնակցություն ունեցել եմ մեծ հանդիսությունների։ Գիտեք, այստեղ առավելություն ինչ է, մանկական անկեղծություն։ Եվ սա լավագույնն է։ Ես ուզում եմ հատուկ շեշտել դասեր Գրիգորյանին, աշխատանքը պատուհ է դարձ, և սա մեծ պատուհ, և սա ձեր պատուհ։ Ձեր շնորհակալություն, որովհետև տարիների բազմափորձ, գիտեք, հարստությունը այս մանուկ երեխաներին մտցնել, և այսօր երրորդ հազարամյակում 21-րդ դարում կոմպյուտերի արագության այս ընթացքում կանգնեցնել երեխային և ասել հեքիաթով ապրել, բավական դժվար է, սա ձեզ հաջող է, շնորհավորում եմ, իսկապես մեր կյանքից հեքիաթ է պատկանում։ Իմ տարեկիցները, մի քիչ ինձանից երիտասարդները հեքիաթով ապրել է, իսկ դա մեր մեծագույն հարստությունն է։ Ավետ Իսահակյանը հեքիաթի մարդ էր։
որ եկավ իբրև ընտրյալ մի քանի ակնարկներանը, որ ոչ միտեղ չեք կարդալ։ Ավետիք Իսահակյանը եկավ ընտրվելու Խրիմյան հայրիկի պատրաստած, կառուցած ամբողջ Իրաքի մարզի առաջին դպրոցում, Հարիջավանքում, ուր Խրիմյան հայրիկը հաստատվեց իբրև իր համար հանգստարան ամառանոց, և քանի որ ուսումնատենչ մարդ էր, ինքը քիչ ուսումնում էր։ Ճիշտ է, Գերմանիա գնացել եկել էր, բայց ուսում չուներ։ Կյանքի իմաստությունը դրան դարձրեց ամենաիմաստուն և ամենասիրած, սիրված հայրապետներից մեկը։ Ուներ հրաշալի ընկերներ։ Նույնիսկ Գերմանիայից հատուկ գալիս էին, որպեսզի կյանքի դպրոց անցած Խրիմյան հայրիկի սովորեին, և նա դպրոց բացեց։ Ու սկսեց հավաքել երեխաների, որոնք պայծառ միտք ունեին, բայց չէին կարող գնալ դեռևս այն ժամանակ վճարովի դպրոցներում սովորելու։ Եվ Հարիջավանքից հետո փայլուն աշակերտներին ուղարկում էին Գևորգյան հոգևոր ճեմարան այստեղ սովորելու, Հովհաննես Թումանյանի հետ, Հովհաննես Հովհաննեսյանի հետ, որ այդ տարիներին արդեն վերակացու էր, Սարգավաղ, Էջմիածնեցի բանաստեղ Հովհաննես Հովհաննեսյանի։ Եվ այդ նույն ժամանակահատվածում նաև ավարտել և դասավանդում էին Կոմիտասը, Կարապետ եպիսկոպոսի խոսքով։ Եվ այս աստղաբուրի մեջ մեծանում ծնվում է Ավետիք Իսահակյանը։ Եվ իր պարտքը Խրիմյան հայրիկին գիտեք երբ է տալիս։ 1955 թվականին, երբ մեկ տարի առաջ հայրենասեր Չորեքչյան կաթողիկոսն էր մահացել, որ հաճախ չգիտեմ, պատմություններ չի ասում, ինքը պատճառ դարձավ Չորեքչյանի իր համարձակությամբ, որ Հայաստանը Հանրապետություն կոչվի, և ոչ թե ավտոնոմիա կեսը Ադրբեջանի, կեսը Վրաստանի տակ, Ստալինին դեմ դուրս եկավ միջև իր ոտքը գնալով, և իր քաղաքականությամբ արտադրեց, որ Հայաստան 1 միլիոն բնակչություն չունեցող Հանրապետություն հռչակվի, ապա նոր բերեց սփյուռքահայերի 46 թվականին Հայաստան պատրաստ։ Նրա մահից հետո կաթողիկոսական ընտրություններ էին։ Եվ բնական է մտավորականները փնտրում էին, որ որևէ մեկը դառնա կաթողիկոս, սովետական օրենք էր, պիտի տեղացի լիներ։ Այդ տեղացի Խորեն Մուրադ Բեկյանին 1932 թվականին խեղդեցին։ Կաթողիկոս չունեին, վանքում հոգևորական չկա։ Մի քանի փախած այս անկյունը եպիսկոպոսներ։ Եվ հանկարծ մտածում էին, որ ամենայն հայոց կաթողիկոսության գահը Հայաստանից պիտի գնա դուրս, և Անտիլյասի աթոռով պիտի դառնա ամենայն հայոց կաթողիկոսում, այստեղ ոչինչ։ Այսինքն Հայաստանը արդեն պիտի հայաթափվեր նորից, 46 եկած կգնար, կմնային այստեղ Թուրք Հայաստանում, Պարսկ Հայաստանում ապրած մի քանի ընտանիքներ։ Իմիջերոց ասեմ, որ այդ տարիներին դերևս մեր բնակչության շուրջ 60%-ը հայ չէր, 46-ից հետո 70% հայ, մյուսները ոչ հայեր էին, կարևոր չէ ազգերը, երկրորդ տեղում ադրբեջանցիներն էին, և ամենաքիչը եզդիները։ Եվ ահա կաթողիկոսական ընտրության խնդիր կա, և գլխավորում է այս հանձնաժողովը Ավետիք Իսահակյանը և Մարտիրոս Սարյանը, ծանոթանալով բոլոր եպիսկոպոսներին, որոնք որ հրավիրված էին։ Պատկերացրեք, միայն կարողանում են իրենց ազնական հեղինակությամբ թույլտվություն վերցրել, որ գոնե սոցիալիստական երկրներից մեկը ընդդեմ, և կանգ են առնում Վազգեն Կաթողիկոսի վրա։ Եվ եթե Վազգեն մեծագործ այդ կաթողիկոսը դարձավ ամենայն հայոց կաթողիկոս, մեկ նաև պարտական է Ավետիք Իսահակյանը, Մարտիրոս Սարյանի հետ միասին, որ դեմ գնացի ամբողջ սովետական իշխանության, որոնք փորձում էին ընտրել անգրակել թուլամորթ մեկին, որպեսզի հեշտ է կավարվել, իսկ իրենք լինելով հզոր, կարողացան հզոր ընտրություն կատարել, և Ավետիք Իսահակյանը հայտարարություն արեց. Ես իմ մարդ դառնալու պարտքը Խրիմյան հայրիկի այս միջոցով կարողացա նվիրաբերել։
եւ Կարապետ եպիսկոպոսը նախագահում էր այդ օրը ժողովը մի արտահայտություն ունի եւ հարացական Ավետիք Սահակյանը գնաց արտասահման ապարելու եւ վերջո գրողների միությունը Վազգեն Քաթիկոսի արդեն մեծ հեղինակությամբ կարողացան ետ բերել ի վերջո մի արտահայտություն ուներ մի քարոզ եմ խոսել հայոց ցեղասպանության մասին քալեցեք զավակում քալեցեք ճամփան քալելով կհատնի որը հետագայում դարձավ Ավետիք Սահակյանի Աբուրա Լամահարի պոեմի ամբողջ միտքը գաղափարը քայլեք ժողովուրդ քայլեք որտեղ բոլոր ճանապարհերը ավարտվում են քայլելով եւ այսօր Եղեռնի հարյուրամյակին ես ուզում եմ իմ երախտագիտությունը հայտնել եւ կազմակերպիչներին եւ հատկապես ես դպրոցին հատկապես ես մանուկներին որ իսկապես մեր մեծերին հուշելով մեր մեծերին նորից վերհիշեցնելով մեզ վեր են հանում մեր տեսակ մենք մշակույթի տեսակ ենք աշխարհին մենք հայտնի ենք իբրև այդպիսի եւ եթե դա մենք պահպանենք ուրեմն իսկապես կապրենք ու քայլենք հավերժի հետ աշխարհի ենակու ժողովուրդ եւ աշխարհի ավարտին մենք անպայման ներկա կլինենք իմ երախտագիտությունը դպրոցի, դնորենին, ուսուցիչներին, կազմակերպիչներին, որ ինձ մի քիչ ջահելացրեցին։ Ես էլ դարձա թորնիկի տարիքին։ Շնորհակալություն։ Ես ուրախ եմ, որ ձեզ դասերին դուք ոչ միայն կարողանում եք ասմունքել շատ լավ, ձեր սրտի խոսքը արտահայտել Ավետիք Սահակյանի բառերով, այլ նաև շատ լավ երգում եք։ Եվ ես համոզված եմ, որ որքան էլ որ մեծանա, ինչքան էլ որ բարձր պաշտոններ գրավեք, դուք հաստատ հիշելու եք այս երգերը, եւ որ միտեղ լսեք, ասելու եք, «Այ հիշում ենք մենք, մեր առաջի երբ որ 4-րդ դասարանն ավարտեցին, մեր հանդեսի այս երգ Ավետիք Սահակյանի երգերից է»։ Եվ եթե հարցեք իմ երկերի վերաբերյալ, դուք հաստատ համոզված եք չեք մոռանալու։ Հիշելու եք, ճիշտ է։ Այո, այնքան լավ երկեր էին, այնքան լավ բառեր եւ այնքան խորին իմաստ էին արտահայտում, որ ես համոզված եմ եւ ասունքի եւ երկու բառերի նշանակությունը եւ դասերակցական իմաստը դուք հաստատ հետո մեծանալիս շատ ավելի լավ կհասկանաք, ավելի խորը կմտնեք այն ամենը, ինչ ենք Էդիտորյանը եւ Ուբեր Տադեոսյանը հաղորդել են ձեզ։ Լավ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Գրիգորյան, ասել, որ ծնողներ եք գիտեն շատ լավ, չեմ կարծում, որ ավելորդ էի մասերը, որ դուք մեր դպրոցի համար դեմ եք։ Իրանի մեր նոր եկող սերունդը ջահերների մեջ կայց առաջանա, նաև թող խանդի, նախանձի զգացում առաջանա, փորձելու նմանվելու ձեզ և ձեր վերևայինների լավությունը, որ դուք ունեք, որովհետև ես չէ, տարիներ շարունակ աշխատել մանկավար և մնալ իր դիրքում։ Ամեն տարի 30-ից 35 աշակերտներ կրթեք, դասիրակել և կյանք ուղղորդել, դա բավականին մեծ գործ է, որը դուք որպես մանկավարժ սրբորեն եք կատարում, և ասեմ, որ երկրորդներ դեր հավանաբար շատեր եք իմանա, որ ընկեր Գրիգորյանի դասարանը դարական, դասարանը ավարտած աշակերտները 5-րդ դասարանում արդեն իսկ իրենց դրսևորում են այնպես, որ դասավանդող բոլոր ուսուցիչները հայտնում են իրենց գովնակությունը, այնպես որ դուք այնպես տրամադրվեք գնալու հետ կապված, որ կարելա չգնա։ Ես դեռ տրամադրված չեմ, բայց դուք ինձ հուշում եք, որ ես կարող եմ ինձ հանել, եթե չեմ հանել։ Որպես ասեմ, չեմ հանել ոչ թե ձեզ համար, որ դուք աշխատանք ունենալ, այլ նրա համար, որպեսզի երեխաներ ծնեք դասիրական։ Փոխարինելի մարդիկ չկան այս կյանքում, և երբ որ ժամանակը գալիս է, եթե անգամ մենք էլ չունենանք, կյանքը իր գործը անում է, այսինքն պարզապես մեզ մնում է այն տարիները, այն գործը, որ մեզ վստահված է, ես չգիտեմ, միշտ ասում եմ ու էլի ասելու եմ, մենք պիտի կարևորենք ու տարբերվենք մնացած աշխատանքներից, սա դպրոց է, սա այն ոգևորում տեղն է, որտեղ մենք երեխաներ դասիրակում և կրթում,
Եվ եթե իրավունք ունի, կարող է սխալվել գործավարը, կարող է սխալվել բանկը, մանկավարժը, քնորեն սխալվելու իրավունք չունեն։ Պարզապես այստեղ մնում է ամեն մարդ ինքը ընտրի, ինքը այս բնագավառի մարդը, թե ոչ։ Դիպլոմը դեռևս ոչ մի բան չի ասում։ Մարդը իր տեսակով, իր բնույթով պիտի լինի մարդ։ Մարդ, որը պատրաստ է նվիրվելու և պարտավոր է նվիրվելու, առանց նվիրման, առանց ոգին կյանք դնելու, երբեք ոչ մի դասատու արդյունքի չի ասելու։ Պաշտոնական դիրքով մտնել դասարանը, դու պիտի դերասան լինես, դու պիտի ամեն ինչ լինես, այն ամենը, ինչը որ երեխային կարող է թեման, նյութը հասանելի դարձնել։ Եվ ես ասում եմ,